Հարցի համար ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք ֆունդամենտալ պետք է անդրադառնանք այն կոնցեպտին, որով հետապնդվել է Լեռնային Ղարաբաղի հարցը մեր անկախության տարիների ընթացքում։ Եվ իմ կարծիքով եւ ակնհայտորեն մենք այդտեղ ունենք երկու մաս, միջև մադրիդյան սկզբունքները եւ մադրիդյան սկզբունքներից հետո։ Ինչու՞։ Որովհետեւ միջև մադրիդյան սկզբունքները հայկական կողմերի դիրքորոշումը եղել է այն, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում եւ խորհրդային միության փլուզման համատեքստում իրականացրել է իր ինքնորոշման իրավունքը, եւ ինչպես խորհրդային միության այլ սուբյեկտներ իրացնելով ինքնորոշման իրավունքը, որը միջայլոց արձանագրված է նաեւ Ալմատի հռչակագրում, ինչպես խորհրդային միության այս սուբյեկտներ իրացնելով իրենց ինքնորոշման իրավունքը ստացել են անկախություն, այնպես էլ Լեռնային Ղարաբաղը այդ իրավունքը իրացրել է եւ հետեւաբար չի եղել Ադրբեջանի կազմում, այլ անկախացել է խորհրդային միությունից։ 2007 թվականին իշխանության տրանսֆորմացիայի կամ տրանզիտի կամ փոխանցման շրջանում, երբ Սերժ Սարգսյանը վարչապետ էր, իսկ Ռոբերտ Քոչարյանը հանրապետական սկզբունքը եւ ինքնորոշման իրավունքի սկզբունքը եւ արձանագրվում էր, որ պետք է ճշգրտվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը ինչ որ մի մեխանիզմով, եւ այդ կարգավիճակի ճշգրտման մեխանիզմը ըստ էության պետք է համաձայնեցված լինի նաեւ Ադրբեջանի կողմից։ Հետևաբար, այստեղ ծագում է, այստեղ շատ լրջագույն կոնցեպտուալ փոփոխություն է տեղի ունեցել։ Որտեղ եթե մադրիդյան սկզբունքներից առաջ հայկական կողմերի դիրքորոշումն էներ, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում երբեք չի եղել եւ հիմա էլ չի, հետևաբար ապագա կարգավիճակի հարցում պայմանավորվելու կարիք կարող է եւ չլինել, որովհետեւ Լեռնային Ղարաբաղը արդեն ինքնորոշվել է։ Մադրիդյան սկզբունքներով արձանագրում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում պետք է պայմանավորվածություն ձեռք բերվի Ադրբեջանի հետ։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղը այս ամբյոնից մի քանի անգամ այլ վերսիաներով ասել է, այսպիսով հայկական կողմի որոշմամբ ընդ որում այդ սկզբունքների նախագծի հեղինակը ըստ որոշ եւ հավաստի տեղեկությունների հենց հայկական կողմն է եղել։ Այդ ամբողջ կոնցեպտը քանդվել է եւ դրվել է հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է համաձայնեցվի մեխանիզմները ապագա կարգավիճակի, ինչը ասել են, որ դրանով անցյալ կարգավիճակի վրա խաչ է քաշվի Ադրբեջանի հետ։ Այստեղ հարցը ծագում, եթե Լեռնային Ղարաբաղը մենք, դուք, իրենք չեն համարում Ադրբեջանի մաս, ինչի պիտի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը համաձայնեցվի Ադրբեջանի հետ։ Եվ այստեղ է, որ ինքնորոշումը նշանակում է ինքնորոշվել, նշանակում է լինել մի որևէ տեղ եւ ինքնորոշման իրավունքի իրականացման այդ տեղից տեղափոխվել այլ տեղ։ Մադրիդյան սկզբունքներից առաջ այդ տեղը խորհրդային միությունն էր։ Մադրիդյան սկզբունքից հետո այդ տեղը Ադրբեջանն է, հենց մադրիդյան սկզբունքների շրջանակներում։ Եվ հետևաբար այս տրամաբանությունը, որ իրենք դրել են, գրագետ, այսինքն նույնիսկ, այսինքն թարգմանության դեպքում նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը
E կամ պետք է լինի Ադրբեջանի մաս, որ ինքնորոշվի, հակառակ դեպքում ումից է ինքնորոշվում։ Սա է այդ քաղաքականության իրական բովանդակությունը և սա մեր մեծագույն բաց թողումն է, որ մենք հենց 2018-ից հենց այս ամեն ինչով հանդես չենք եկել և մենք մեր ժողովրդին չենք բացատրել։ Արձագանք Տիկին Ջուլակյան, ամենցիկ։ Շատ կարևոր արձանագրում եք անում իհարկե պարոն վարչապետ։ Այո, այդպես է և Մադրիդյան սկզբունքների հաստատմամբ, իմ կարծիքով նույնիսկ Ստամբուլյան հռչակագրի ժամանակ արդեն դրասերմերը ըստ էության մենք կարող ենք տեսնել, որ մի օր գալու ենք հասնենք այդ կետին։ Տխուր է, բայց այդպես։ Հիմա ես ձեր թույլտվությամբ եւս մի դետալ ավելացնեմ։ Արձանագրելով հետեւյալը. Հայաստանի Հանրապետությունը ցույց տալու համար Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս թողելու էլի եկեք թարգմանենք, ուղղակի թարգմանենք տերմինները, դիվանագիտական, քաղաքական տերմինները։ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս է եկել և գնացել է ասել է ես եկել եմ ինչի համար եք եկել Հայաստանի Հանրապետություն։ Ես եկել եմ իրացնելու Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը։ Բայց մի րոպե, դուք ով եք, հարգելի բարեկամ։ Ասում ենք Հայաստանի Հանրապետությունն ենք։ Ինք նորոշումը նրա մասին է, որ ինքը պետք է լինի այդ սեղանի շուրջ, դա ուրիշի որոշում չի, դա ինքը նորոշումը։ Եվ որ Հայաստանի Հանրապետությունը գնացել է ասել, որ եկել եմ ես Ղարաբաղին բանակցային սեղանից դուրս թողելով Ղարաբաղի ինքը նորոշման իրավունքը պաշտպանելու, դա ասել են դու դա ուրիշի, որ ինքնորոշում, եթե ինքնորոշում նա ուրեմն ինքը պիտի լինի խոսողը, եթե դու ես խոսում, ուրեմն սա տարածքային վեճ է, տարածքային պահանջ է, և դեֆորմացվել է Լեռնային Ղարաբաղի հարցի ամբողջ էությունը, իսկ ասում եմ Մադրիդյան սկզբունքներով, եթե Մադրիդյան սկզբունքներից այդ ինքը, տեղը, որտեղից ինքը որոշվել էր խորհրդային միություններ, Մադրիդյան սկզբունքներից հետո հայկական կողմի հանճարեղ դիվանագիտության արդյունքում այդ տեղը, որտեղից Լեռնային Ղարաբաղը պետք է ինքը որոշվեր, դառավ Ադրբեջանը։ Եվ Մադրիդյան սկզբունքներով Հայաստանի Հանրապետությունը այդպիսով Լեռնային Ղարաբաղը ճանաչեց որպես Ադրբեջանի մաս։ Հիմա մենք կարող ենք այս արձանագրումից ծուլ-ծուլ լինել, վեր թռնել, աջ գնալ, ձախ գնալ, բայց մենք այսօր դրա պտուղներն ենք քաղում։ Եվ շատ կարևոր է, որ այս ամեն ինչը ասվի, մեր սխալն է, որ մենք 2018 թվի մայիսին մենք սա հնոր չենք իմացել, ուղղակի այն ժամանակ պետք էր կանգնել, ասել ժողովրդ էս ա վիճակը, հիմա եկեք որոշենք ինչ են կանում։ Մենք մտածել ենք, որ ինչ-որ ձևերով այս թակարդից հնարավոր է դուրս գալ, կամ գոնե մեր պարտքն է մեզնից կախված է անել այդ թակարդից դուրս գալու համար։ Բայց քանի որ թակարդը ըստ էության միջազգայինորեն համաձայնեցված էր, մենք չկարողացանք դա անել։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Անդրանիկ Քոչարյան, ամենցիկ։ Հարգելի գործընկերներ, որոշ պատգամավորներ փոխ համաձայնեցված ու միմյանց հետ տեղերով փոխվում են, այդ իսկ պատճառով կարող է որոշ պատգամավորներ ավելի շուտ հարցեր տան։ Համեցեք, պարոն Քոչարյան։ Եմ տեղակալի հետ, ամեն ինչ նորմալ է։ Հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, եթե չեմ սխալվում, ձեր վերջին հարցազրույցի ժամանակ դուք խոսեցիք 5-րդ Չարասյան մասին։ Այնպես չի, որ դուք հիմնավորեցիք, որ հիմնավոր ապացույցներ չկան, բայց զգացողությունը, որ դրա գոյությունը կա, դուք նշեցիք, որ զգացել եք, և հարցս հետևյալն է, այնպես չի, որ հասարակության մեջ դա միանգամից
եւ քաղաքական դաշտում բերեց սփի անհանգստությունների։ Առանց շարաշունները համարակալելու բոլորներս զգում էին, որ ինչ որ բան պատերազմի ընթացքում նաեւ չի եղել այնպես իոկուտնես, որովհետեւ գոյություն ունեն ցելեն շարաշուններ։ Ես ինքս մի անգամ զգացի, որ բացի 5-ից կարող է 6-ն էլ կա։ Դա քննի չանձնաժողովի աշխատանքի ընթացքում կամ այդ զգացողությունը շատերին է, այսպես այդ մտքին բերում, եւ ես կուզեի, որպեսզի դուք պատասխանեք, ձեր զգացողությունները ինչ որ փաստերի վրա են հիմնված, որովհետեւ երեք էլ ինչ որ շարասուն նկատել էր, երբ որ մեր սահմանային գոտում կրակոցները դեռ գնում էին, մեդիադաշտում նաեւ հայտնվել էին գուցե ուրիշ համարի շարասուն, որոնք նաեւ մեր տեղաշարժերը շարունակաբար ցույց էին տալի, եւ այստեղ բնականաբար մեր անվտանգային կառույցները հսկայական անելիք ունեն բացառելու նաեւ բոլոր շարասունները, հատկապես 5-ը։ Արդին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պան Քոչարյան հարցի համար, բայց թերևս համընկումը պատահական է, բայց երկու օր առաջ կարծեմ ես հեռուստատեսության մի ռեպորտաժ տեսա մի քրեական գործի մասին, որը ինչքան հասկացա ուղարկվում է կամ պիտի ուղարկվի դատարան, որը հետևյալի մասին է, որ ադրբեջանական կողմը գրոհել է և գրավել է բարձունք, հայկական կողմը հակագրոհել է և հետ է գրավել բարձունքը, և հիմա քրեական գործող մեղադրվող բարձաստիճան զինվորականը մեղադրվում այն չի համար, որ գնացել է ընդ որում իր լիազորությունները զանցառելով, ըստ էության գնացել է հրամայել, ասել է հետ իջեք հետ գրաված բարձունքից, թողեք այդ բարձունքը։ Ու սա չի պրոբլեմը, սա չի պրոբլեմը։ Ամենամեծ պրոբլեմն է նա, որ ցանկացած գործողություն ինքը պետք է ունենա պատճառաբանություն, ինքը պետք է ունենա բացատրություն, որովհետև ենթադրենք, պաշտպանության բանակը հաջող հակագրոհ է արել և բարձունքը հետ է գրավել, և մեր բարձրաստիճան զինվորակը գնում է հրամայում, ասում է հետ թողեք բարձունք, այսինքն ըստ էության բարձունքը նորից հանձնեք թշնամու, ընդ որում այդ մարդիկ դիմադրում են և այլն և այլն, բայց ինքը պնդում է, չէ, որ չէ, իր զինվորական բարձրաստիճան չին օգտագործելով բարձունքը հետ է հանձնում, ու պրոբլեմը դա չի, պրոբլեմն է նա, որ չկա բացատրություն, ինչի, ինչի է հետ հանձնվում, և ես իմ ունեցած տեղեկություններով մենք էլի ունենք նման իրավիճակներ, որ հույս ունեմ, որ էլի կդառնա հեռուստատեսային ռեպորտաժի թեմա, որ գործողությունը արվել, օրինակ, երբ որ բարձրաստիճան զինվորականը ինքը զորքի մեջ խուճա պատարածում, և հանձնարում է իր ենթակային, ասում է գնա զորքի մեջ խուճա պատարածի, թող ընենցարա բոլորը թողան այդ դիրքերը գնան, կամ պայմանները ապահովում, որպեսի հակառակորդը առանց որևէ բարդության գրավի տարածքներ, հետո երբ որ փաստերը դրվում է, ինքը ասում է, հա, մեղավոր եմ, ճիշտ ընդունում եմ իմ մեղքը, բայց սա ամբողջ պատմությունը չի, բայց ինչի՞ է սարել դա, լավ, ինչի՞ է սարել, հասկանում եք, ոչ մի հանցագործություն բացահայտված չի, միջև իր մոտիվացիան չի բացատրվել, օրինակ, եթե ինձնից փորձագիտական կարծիք հարցնեք, փորձագիտական կարծիք, որը դե յուրե ոչ մի նշանակություն չունի այդ կարծիքը, ասեք, բա ձեր վերսիան որն է, ինչի են արել, ես կանեմ էլի գուցե ավելի աղմկոտ բացատրություն կամ աղմկոտ հայտարություն, օրինակ ես մտածում եմ, կարող է ուրիշ երկրի գործակալներ են այդ մարդիկ, հավաքագրված գործակալներ, ես օրինակ այնքան մտածում եմ ինքս իմ մեջ,
Ես այդ չեմ անում պնդում, ես անում եմ իմ վերլուծական հետևությունը, որտեվ ես ունեմ բացատրություն գտնեմ։ Այսինքն կամ ինքը վերևից հրաման պիտի ստացած լինի, ես պիտի տված լինեմ այդ հրամանը, ես գիտեմ, որ ես այդ հրամանը չեմ տվել։ Ուրեմն ինքը ուրիշ տեղ ունի վերև, որտեղից ստացել է հրամաններ և կատարել է։ Որտեվ եթե ես տված լիներ այդ հրամանը, այդ մարդը պրոբլեմ չուներ, կասեր վարչապետը հրամայել է, կատարել եմ, ես զինվորական մարդ եմ։ Բայց քանի որ ենթադրում եմ ինքը մի տեղից է հրաման ստացել, որտեղից հրաման ստացած լինելու փաստը խոստովանելու պարագայում ինքը ավելի լուրջ մեղադրանք կստանա, այսինքն կստանա լրտեսի, հայրենիքի դավաճանի մեղադրանք, ինքը ասում է մեղավոր եմ, ինձ ամփոփության համար դատեք։ Ինչքան է հասնում, 7 տարի է հասնում դատեք։ Որովհետև այս մյուս խոստովանության դեպքում իրան ոչ միայն կդատեն, այլև իր այդ ամբողջ ապրած առոք-փառոք կյանքը կպարզվի զրոյի արժեք ունի, որովհետև ինքը շարքային գործակալ է, օրինակ։ Եվ ցավոք, ես հույս ունեմ, որ մենք այս թեմայով նաև ձեր ղեկավարած քննիչ հանձնաժողովում կխոսենք, եւ ցավոք մենք այս փաստերը տեսնելու ենք։ Ամենցեք արձագանքի համար։ Ասեմ ձեզ, որ քննիչ հանձնաժողովը իր ակտիվ փուլը մտել եւ հրավերում է զինվորականների եւ ոչ միայն զինվորականների։ Եվ հայտնվել են զինվորականներ, որոնք փոխանակ փորձեն օգտագործեն այս հարթակը, նման հարցերի պատասխանները փորձեն ինչ որ ձև պատասխաններ տան, նրանք հուսափեցին ավելի, նաև իրենց հարցազրույցներով հիմնավորեցին հիմնավոր կասկածները չգալով, նաև հարցազրույցներով ցույց տվեցին, որ խնդիրը այս իշխանությունների մեջ է, ոչ թե պետության, արժև իրենց պարտականությունների կատարման։ Եղան նաև այդպիսի դեպքեր։ Եվ երբ որ ասում եմ 5-ից հետո կարող է 6-ն էլ կա, որովհետև զարհուրելի մի բան նկատվեց, երբ որ խոշորամասշտաբ մի բլոգեր գրել էր, որ երեկվա դեպքերից առաջ կամ հետո, որ ծառատունքի փոսերը, դրանք ծառատունքի փոսեր չեն, դրանք արդեն մտածված դիակների համար փոսեր են։ Այդպիսի բան կարա անցնի, երբ որ ստանում է հրահանգ, իմ կարծիքով, որպեսի ամեն ինչ երկրում մտցնեն այդպիսի ռեժիմի մեջ, որտեղ անվստահություն լինի ոչ միայն պետականության, այլ առաջնային հերթին իշխանությունների և զինվորականության նկատմամբ։ Եվ եթե այդ շարքը շարունակենք, պան Քոչյան, տեսեք, որովհետև այն ինչ որ ես ասացի, հետևյալն է, որ ինչուների հարցերի մի շղթա է, եթե այդ շղթան հարցերի շարունակենք, կարող է նաև հետևությունը այն լինել, որ 44-օրյա պատերազմի թիրախը ամենևին էլ կամ ոչ միայն կամ գուցե առաջնային թիրախը ամենևին էլ Լեռնային Ղարաբաղը չի, 44-օրյա պատերազմի առաջնային թիրախը Հայաստանի Հանրապետությունն է, նրա անկախությունը, ինքնիշխանությունը։ Եվ այո, երեկվա դեպքերի առումով դուք շատ ճիշտ եք նկատում, որովհետև ասենք մեկ էլ նայում ես, հարցակում է տեղի ունեցել զինված ուժերի վրա, եւ մեկ էլ մարդիկ ասում են իշխանությունը րոպե առաջ պետք է հրաժարական տա։ Գոնե ասեն, ենթադրենք լավ, այս դեպքերը հլա անցնի, չէ, ասում են հիմա հրաժարական տվեք, որ եթե հանկարծ պարզվի այնուամենայնիվ վիճակ ինչ որ կառավարում կա, որ կար այդ գրոհող հակառակորդին ինչ որ ձևով պարզվի, էդ էլ չլինի։ Դա 5-րդ Շարասյան գործելակերպը։ Դա 5-րդ Շարասյան գործելակերպը։ Այո, եւ պետք է մեր հատուկ ծառայությունները այս ամեն ինչին ուշադրություն դարձնեն։ Բայց դուք գիտեք, բանի դեպքում չի, որ գործակալներին բացահայտելիս հենց միանգամից հայտարարում են, հրապարակում են, որովհետեւ թե հազար մի զուգահեռ պրոցեսներ կան, բայց որ նրանք պետք է լինեն օպերատիվ հսկողության ներքո, եւ պետությունը պետք է գտնի մեխանիզմներ նրանցից պաշտպանվելու, դա ակնհայտ է եւ դա պետական անվտանգության խնդիր է։ Եվ այդ խնդիրը պետք է մտածենք ոնց լուծենք առանց մեր ժողովրդավարությանը վնասելու։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Ագրի գործընկերներ, միջև հաջորդ հարցին